Ձեզ ու մեկ ինչ փոշի է։ Սա հյուսիս հարավ ճանապարհի մեկ հատվածն է։ Նորից գնում ենք ամառանոց եւ գիշերը լույս չենք ունենալու։ Բա բարև ձեզ, սիրելիներս։ Ես ամառանոցում եմ։ Առավոտյան ձայնագրություն եմ արել։ Ինչպես են։ Գյուղում ապրում։ Գյուղի կյանքն եմ նկարագրել։ Այնպես ինչպես որ կա։ Այդ գիշեր ամբողջ գիշեր լույս չենք ունեցել։ Հիմա չունենք, հեռախոսներն են նստել, չենք էլ կարող իմանալ, թե երբ կտան։ Ընդհանրապես, երբ որ կայծակ է լինում, լույսերը անջատվում են։ Հիմա երեք քեֆ ունենք, մամաններն են լվանում, խորովածի շշերը լվացում, կարտոֆիլ են դրել։ Հիմա էլ նաև մի կերպ, մի ձև, սենց գազ ունենք, բերեցինք, ձու են կեփում, տնական ձու է, ես էլ կակաո, ահագին ամաններ լվացել ենք, ինքս իմ հետ, մամայիս ծնունդն էր, բարև ձեզ ասա, պատմեմ գյուղական կյանքը, որ առավոտը գնացել եմ, գյուղացիներին նկարել եմ, շատ լավ կյանք է գյուղացիները, դրա համար երկար են ապրում, այս օդը, ջուրը, այդ միլիոն արժի, քաղաքից չեն գնահատում գյուղացին իրա հողը, փախնում գնում է ուրիշ երկիրներն է հարստացնում, թող իրա երկիրը նստի, ամեն ինչը կա, ի՞նչ է պակա, բողոքում են, բողոքում են, կնջեք բողոքում, աշխատեք, ես չեմ բողոքում, կյանքում ես չեմ բողոքել, աշխատել եմ, ապրել ենք, ուրիշի վրա մունատ գալ պեջ, չես կերել, գիլասը չես կերել, սիրտը չի քաշում, դու ստենց սիրուն է, դու մնա, կակաոն եփել եմ, լցնեմ, ձուն էլ եփե, կակ չես թողել, չէ, ասի կակաո, ես էլ կակաո, հա, անջատել ես, չէ, անջատել, այսօր լավ ես քնել, շատ լավ եմ քնել, հո, մի հատ չեմ քրտնել, իսկ այնտեղ ոտերիս ուռածը ի՞չ է լագր խավորում, ահա, առաջա ոտերիսա, ճիշտ եմ ասում, դա որ ասում Երևան մոտ չկա, ասում ես Նինան ինչ ա տվել, Նինան թարմը ձուն տվեց, կաթը տվեց, հիմի կնստեմ, սուրճը վայելել եմ, այդ էլ կվայել եմ ու կանցնեմ գործի, տեսնեմ գյուղում ինչ գործ կա, անեմ, ես սիրում եմ, աշխատասեր պետք է լինի մարդ, լեզուները այսքան ամեն մեկի, մնաք լեզուննա, թող աշխատեն, աշխատելով մարդ պետք է առաջ գնա, այո, ուրիշի վրա հույս դնել պետք չի, բայց կարտոշկեն եփել էր, որ կրակի մեջ էի դրել, կարտոշկեն չէ, չի եփել, չենք էլ ուտի, չէ, մի հատ փորձեցի, այո, ոնց է ինտերվյու են վերցնում, դու պարկի լիժակ չի, գործ չունես, հանգստացի օդը վայելի, մալինա կա, մալինա կա, հա, ինչ ա, եսի ժողովուրդը շատ էգոիստ ժողովուրդա, նորը ավ ժողովուրդա, թող աշխատեն ապրեմ, ու վրայն ունալ զալի, պետությունին բողոքում են, պետությունին մեղավոր չեն աշխատում, պետությունին մեղավոր չի, չէ, չէ, մեղավոր չի, ամբողջ դրասը սարքեց են Քոչարյանի ժամանակ, սա տվին ջարդին ավիրեցին, հյուսիս հարավն են սարքում, հա, ես ինչ ա, ամբողջ Հայաստանը, Երևանը շենքեր է սարքում, ինչ է սարքում այդ փլատակ շենքերը, ես էլ եմ համաձայն, թող կանաչապատում անի, կանաչապատում արա, ճանապարհները, ռայոնները, այնքան ազատ տեղեր կա, թող տներ սարքի, հյուրանոցներ սարքի ապրեն, ինչի՞ բերեմ մծրի Երևանը ամբողջ լուցկի տուփեր ա դրել, ո՞ չկա շնչենք, իրիկունները ծխի հոտից զիբիլից զզվում եմ արդեն, խեղտվում ենք, այն Դավիթ Հաշենի մաքուր օդը դարձրել են զիբիլանոց, ով ունի վառում են արդեն խեղտին թողին, չի կարելի այդ, երեխիքս ստե մաքուր օդը շնչում են, քորներս կյանք են վայելում, հա, բա, չէ, քաղաքից առացնեմ, թե ցես, առա բերեցի, ոչ փեչատ ապրեն դրած, թույնա որ ձուն տարաշը պրտեցի, հա, լավ է փչացել էր,
Սառը ջրով լվա։ Հա։ Դեսի անջա տեղ չի ճանաչում։ Դու ասիր միած։ Դու ասիր միած։ Մայրիկիս հետ զրուցելուց հետո այստեղից, այնտեղից, քաղաքականությունից, գյուղական, քաղաքային կյանքից հետո նախաճաշեցինք հենց նույն գյուղի մթերքներով։ Եվ հետո այս լողավազանը փչեցինք եւ երեխաները արեցին ամառ 2018-ի բացումը։ Այս ճարաճճիները իմ տեսախցիկն էլ ջրեցին, հազիվ փրկեցին։ Երեկոյան էլ մենք գտել էինք մի հետաքրքիր սարք, որը կոչվում է դիաֆիլմ կամ դիաֆիլմ, չգիտեմ հայերեն ճիշտը ոնց է, բայց նաև դրա հետ մեկտեղ ժապավեններ գտանք, փորձեցինք նայել։ Մի փոքր հատված կցույց տամ այս լողավազանի կադրերից հետո։ Ու այս դիաֆիլմը մեր համար ոնց որ գանձ գտած լինեինք։ Ես երեխաներին բացատրեցի, որ այս սարքը նկարազարդ հեքիաթների միջոց է, իսկ հիմա կա ինտերնետ, կինո եւ այլ։ Ուրեմն մենք փորփրել ենք ու գտել ենք հին դիաֆիլմի ապարատ, հիմա դրել ենք ու նայում ենք։ Обожди, я поправлю. Угу. Возьми себе там всё, что хочешь, а мне приноси старую медную лампу. Угу. Дядя, а почему ты сам не спустишься? Куда? Ну, куда? Ладно. Угу. В нее. Ну вот. Давай, ладно, я людям покажу, какой у нас аппарат, а потом дочитаем. Эс отсюда там, шат дежвара картац, вот это цура. Ничкан ухэцинг, эс лентан чист отсвом, ухэль. Угу. Айсэнц аппарата. Анунэль, сказка. Дай дрэк. Մատիկները, բուտիկները վերև, եթե հավանեցիք այս տեսագրումը, բնական տեսագրումը գյուղացիների հետ։ Դե եթե չեք բաժանորդագրվել, ապա բաժանորդագրվեք իմ YouTube-յան Ալեքին։ Ես ճիշտ է, շատ չեմ նկարահանում, բայց նկարում եմ իմ ազատ ժամանակ, երբ որ ես լրագրությամբ չեմ զբաղվում, այլ ավելի հանգիստ եմ։ Սա էլ մեր ամառանոցն է, այս էլ մեր կուկին է, շունիկը։ Ցտեսություն, դե լայք դրեք, ասա կուկի, հավ, հավ, ասա, հավ, հավ, ասա դե, մեր բաժանորդներին, ասա, ասա լայք դրեք, ասա, ասա, ասա կուկի, կուկի դիր, չես ուզում հաչաս, բայց դու կարում ես, չէ հաչաս, չէ, չես ուզում։ Լավ, լավ։ Ադե ասին հավելի։ Լայք դրեք, ասա, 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 լայք, լայք, ասա։ Դե լավ, ստեսցուն։ Կուկի, կուկի։ Դե չես ուզում հաչաս, լավ, մի հաչա։